Ինչպես հայտնի է, հունիսի 19-ին կալանավորվեց երկրապահ կամավորական միության նախկին նախագահ ազգային ժողովի Հայաստանի Հանրապետական խմբակցության պատգամավոր Մանվել Գրիգորյանը։ Վերջինիս մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235 հոդվածի առաջին և երկրորդ կետերով, ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, ձեռքբերելը, կրելը կամ փոխադրելը, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ։ Ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ յուրացման եղանակով իրեն վստահությանը հանձնված առանձնապես խոշոր չափերով ուրիշի գույքի հափշտակության համար։ Այս դեպքի բացահայտումից կար ժամանակ անց իրավապահները նոր բացահայտում իրականացրեցին վերջինիս կնոջ Նազիկ Ամիրյանի գործունեության մասով։ Մասնավորապես հատուկ քնչական ծառայությունը բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորել էր, որ Նազիկ Ամիրյանը Մանվել Գրիգորյանի և մի խումբ այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ Արմավիրի մարզի Աշալուս գյուղի Լճապնյա փողոցի 28 և 30 հասցեներում գտնվող առանձնատներում մինչև 2018 թվականի հունիսի 16-ը ապօրինի կերպով պահել է ռազմամթերք հանդիսացող ընդհանուր 17,606 հատ տարբեր տրամաչափի փամփուշ, մարտական պայթուցիչներ և այլն։ Նազիկ Ամիրյանի նկատմամբ որպես խափանմամիջոց են տրվել ստորագրությամբ երկրից չհեռանալու մասին։ Նախաքննությունը շարունակվում է։ Մինչ իրավապահ համակարգը քննություն է իրականացնում, Արմլու լրատվականի նկարահանող խումբը այս և այլ հարցերի շուրջ զրուցելու նպատակով այցելեց Էջմիածին քաղաքում գտնվող Գրիգորյանների առանձնատուն, որտեղ հայտնի դարձավ, որ իրավապահների կողմից իրականացված ԱՄԿ-ից բացահայտումներից հետո Գրիգորյանների ընտանիքը լքել է առանձնատունը և հեռացել, իսկ թե որտեղ են նրանք, որևէ մեկը չգիտի։ Իսկ այս պահին Գրիգորյանների առանձնատունը հսկում են ոստիկանության աշխատակիցները, մանրամասները Արմլու լրատվականի բացառիկ տեսանյութում։ Մենք Տիկին Ամիրյանին ենք ուզում անկեղծասած։ Ինք տանը չին։ Ոնց կարող ենք իր հետ խոսել։ Չեմ կարող ասեմ։ Այսինքն ոստիկանությունը ես տունը անվտանգություն է իրականացնում, հա։ Ինք տանը չի։ Տանը ով կա հարազատներից, որևէ մեկը դուրս գա, խոսենք էլի հասկանանք։ Հարազատներից մարդ չկա։ Այսինքն ոչ մեկ տանը չի, ոչ մեկ։ Մենք ոնց կարող ենք Տիկին Ամիրյանի հետ խոսել, իրանց ընտանիքի անդամ։ Իսկ որտեղ են մնում, ինչ են անում, չեն կարող իմանանք։ Դուք է չգիտեք։ Դուք տան անվտանգությունն եք, հա, ոնց հասկացա, ապահովում նախկինում ու հիմա։ Անվտանգությունը չէ, մեր տուն նախ նայում ենք, Խուլիկ ջան։ Բա մենք ուզում էինք հասկանայինք էլի Տիկին Նազիկը ընդունում է մեղադրանքը, չի ընդունում, այսինքն որևէ մեկին չեն կարող գտնել իրանք։ Մարդ չկա, հենա օրգանի աշխատող անձնից բացի քեզից մարդ կա։ Չէ, ես։ Բայց գոնե քաղաքում են, հա, ընտանիքի անդամներ, Էջմիածին քաղաքում են, թե քաղաքից են դուրս եկել։ Տեղյակ չեն, որ ընդհանրապես ոչ տուն են եկել, ոչ էլ։ Ոչ մենք էլ տեղյակ չենք, ոչ էլ ասենք ինքնա տեղյակ։ Մենք է հարազատ ենք, տաներին ուշադրենք, ուշադրություն ենք դարձել։ Բայց ինչի՞ց ելնելով են, էլի տենց բանարի անվտանգությունից ելնելով են որոշել, որ պետք է։ Չեմ կարող ասեմ, ցավոք տամ։ Հենց այդ բացահայտումից հետո տանից դուրս են եկել, էլ չեն եկել։ Իսկ Նազիկ Տիկին Ամիրյանը կալանավորումից հետո էլ չի եկել։ Չէ։ Ճամփեն նույն ձևի եւ ավտոներն այդ թվում գալմի։ Այդտենց բան չի եղել, որ տնի շլամբավուն փագի ասի Պեսին փողոցնած թե ու մարդ պետքա չանց։ Ամեն դեպքում փաստամի բան, որ եղել է նախկինում փակված վիճակում, հիմա ներկան բաց է։ Ցավը տանեմ, էլի եմ կրկնում, էդի նախկինում փակված չի եղել, նա կարող եմ հիմա երեխեքը որստեղ լինեն, դուք էլ գայք փակելներ։ Որովհետև իրա տղեն ավտոյտակ ընկնելուց է պրծե, դրա համար մարդը ջղայնացե, բերեթե շլամբավոյա փագե, դրե որ ասենք խաղալու ժամանակ երեխեքը թորները հենց էլեմենտուս չընկնեն հանկարծ ավտոյտը։ Ա օրվա մեջ կա։ Որտին է չի եկել, ընդհանրապես Կարեն Գրիգորյանը չի եկել այդտեղ։ Չէ։ Այդտեղ եղել ընդամենը մի ժամով, երկու ժամով շատ են հիրկվա հովին։ Տղան, հա, փողոցը փակ։ Փողոցը փակ եղել է հիրկվա հովին, որ երեխեքը էլ է խաղացել են։ Բայց փակելա բան։